Արարատի մարզում կրակոցներ են հնչել, անհայտ անձը հրազենից կրակոցներ է արձակել Վեդի խոշորացված համայնքի Վանաշեն բնակավայրի Սարգիս Ճիրոյան փողոցի թիվ 29 տան ուղղությամբ։ Ըստ տեղեկությունների, դեպքը տեղի է ունեցել մարտի 30-ի կեսգիշերին։ Տուժածներ չկան, քննիչները հենց այդ վայրում հայտնաբերել են ինքնաձիգից արձակված 55-ից ավելի պարկուճ։ Վանաշեն գյուղի բնակիչները համոզված են, որ սա անցյալ տարվա օգոստոսի 8-ի դեպքի շարունակությունն է։ Հիշեցնեմ, 2025-ին Գյուղամիջյան ավտոճանապարհին գտնվող ավտոլվացման կետի մոտ մեքենան վարելու շուրջ վիճաբանություն էր ծագել Արարատի մարզի մի խումբ բնակիչների միջև, որն ավարտվել էր կրակոցով, մեկ անձ տեղափոխվել էր հիվանդանոց։ Բնակիչների խոսքով մարտի 30-ի կրակոցը տեղի չէր ունենա, եթե իրավապահները տեղում լինեին, որովհետև ըստ նրանց օգոստոսի 8-ի դեպքը ոչ լիարժեք է բացահայտվել ու դա դեռ շարունակություն է ունենալու։